20-րդ դարում մարդկության դեմ իրականացրած ամենամեծ հանցագործություններից մեկի հայոց ցեղասպանության օրերից անցել է 110 տարի։ Այդ տարիներին է ստեղծվել հայկական սփյուռքի գրեթե մեծ մասը։ Կոտորածներից մազապուրձ եղած եւ աշխարհով սփռված հայերի մի մասը հասել էր Ֆրանսիայի Մարսել քաղաք, ապա հիմնել եւ ապաստանել Քեմփ Օտտո կացարանում։ Ըստ որոշ տվյալների Օտտոյում ապաստանած գաղթականները եկել էին Սիվասից։ Քեմփ Օտտոյի պատմությունը այսօր հնարավորություն ենք ունենալու սկսել հայոց սրահներում համատեղ ցուցադրել Հայաստանի պատմության թանգարանի նմուշների հետ եւ գիտեք այս տարի ոգեկոնչելու ենք հայոց ցեղասպանության դրերի հիշատակը 110-ամյակը եւ ինչ որ առումով այս ցուցադրությունը մեկ այլ հնարավորություն է այլ կողմով նաեւ նայելու ոչ միայն ցեղասպանություն, այլ նաեւ ցեղասպանությունից հետո վերապրածների պատմություններին։ Քեմփ Օտտո Մարսեյլ պատմություն ցեղասպանությունից փրկվածներից խորագիրը կրող ցուցադրությանը ներկայացված նմուշները դիտողների համար կիսով չափ կամբողջացնեն ցեղասպանությունը վերապրածների առօրյան։ Մարսելն առաջին անգամ լքած ու Հայաստան հասած պատմափաստագրական նյութերից ոչ բոլորը հետ կգնան Ֆրանսիա։ Ֆրանսիական Արամ հետազոտության եւ հայկական հիշողության արխիվների միությունը թանգարանին է նվիրել Նանսենյան անձնագիրը, որը ըստ թանգարանի տնօրենի շատ կարեւոր է, քանի որ թանգարանում նման նմուշները շատ քիչ են։ Արամ կազմակերպությունը շարունակում է իր հայրենասիրական գործունեությունը հավաքելով այս պատմությունները, որովհետև սերունդներ են փոխվում եւ սերունդների հետ էլ շատ բան մոռացվում է։ Եվ փաստորեն այս նմուշը դառնալու է նաեւ ցուցահանդեսությունից հետո նաեւ այս ցուցահանդեսի խորհրդանիշ եւ ընդհանրապես այս շրջանը ներկայացնող մի կարևոր մասունք, որը նաև կպատմի այս Նանսենյան անձնագրերի եւ ընդհանրապես փրկվածների պատմության մասին։ Մի հատվածը լինելու է պատմության թանգարանի նմուշները, մի հատվածը շնորհիվ մեր գործընկերների, նաև ներկայացնելու է Քեմփ Օտտոյի պատմությունը, Մարսելի հայ համայնքի պատմությունը։ Արամ միության տնօրեն Աստղիկ Լուսեքյանը պատմեց, որ 1922-ից 1927 թվականներին Մարսելում ձևավորված հայ փախստականների ճամբարում շուրջ 5000 հայ գաղթականներ են ապաստանել։ Միությունը արդեն 3 տասնամյակ է թվայնացնում է գաղթականների տվյալները, որպիսի գաղթականների սերունդները ավելի հեշտ գտնեն իրենց նախնիներին։ Աստղիկ Լուսեքյանը եւս բացառություն չէ։ Պապս 6 տարեկան է եղել, երբ փրկվել է հայոց ցեղասպանությունից եւ հետագայում պատմել այդ արհավիրքի մասին։ Իսկ հայրս Ժան Արթին Գարբիսը 1957-ին հիմնադրել է Արամը, որպեսզի կատարվածի մասին ոչ ոք չմոռանա։ Հայաստանի պատմության թանգարանում ժամանակավոր ցուցադրությունը բաց կլինի ապրիլի 25-ից եւ կգործի մոտ 1 ամիս։ Թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը բոլորին կոչ արեց գոնե մեկ անգամ գալ եւ սեփական աչքերով տեսնել Հայաստան բերված նմուշները։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։